Մարդու ուղղակիորեն հոգեմտավոր աշխարհն են ձևավորում։ Այդ մարդկանց հետ, ովքեր նաև որոշակիորեն թե քաղաքացիական, թե բարոյագիտական իմաստով դրսևորում են ունեցել։ Եվ անպայման տեսնել ձեզ, մեր սերը, գնահատանքը, շնորհակալությունը հայտնել, շատերի, եթե չասեմ շատ շատերի, անձնապես ճանաչում են, եւ կյանքի տարբեր պարագաներում ու հանգամանքներում հանդիպել ենք, զանազան թեմաներից, թե մասնագիտական, թե ոչ մասնագիտական, հիմնական առումով մեր կյանքը հուզող երևույթների մասին անընդհատ սիրտ առ սիրտ խոսել ենք, քննարկել ենք, միասին արտասվել ենք, ուրախացել ենք, այսինքն մարդկային են ամբողջ ջերմությունն ու զգացումը, որ ունեցել ենք, բացի ելեմաս մասնագիտական շփումներից, մեզ համար առանցքային եւ կարեւորագույն նշանակություն ու դերակատարություն են ունեցել, եւ ասեմ, որ յուրաքանչյուրն իմ կյանքի վրա որոշակի ազդեցություն ունեցել, թե ճանաչողական իմաստով, եւ թե նաեւ գնահատելու, որ մենք մեր երկրում այդ պատիվ ունեցող, հայրենիք ունեցող մարդկանց բացակայությունը չունենք, այն ինչ որ անընդհատ մեզ փորձում են ներարկել, որ մեր երկիրը դատարկվել է գաղափարից, արժեքից, մարդկային որակներից, վերածվել է ստամոքսի, վերածվել է նյութապաշտության, մարդիկ միայն անձնապաստան են, իրենք իրենց մասին են մտածում, իրենց մի փոքր տարածքի մասին, եւ այլն, եւ այլն, եւ այլն, անզոր են, վախկոտ են, ոչ մի ելք չկա, գաղափարական ոչ մի ուղղվածություն, արժեք, գոյություն չունի, սա է ամբողջ ներարկում, անտարբեր են, ամենակարևոր բանալի բառը, անտարբերություն, անտարբեր են, եւ այսպես շարունակ։ Եվ սա, երբ ես տեսա հայտարարության տեքստը, իմ առաջին զգացումն էր, որ նախ տեսնելու, նորից վերստին, կրկին տեսնելու ձեզ եւ մեր ուղղակի շնորհակալությունն ու գնահատանք հայտնելու, ինչպես նաեւ քաջալերանք հայտնելու, եւ նաեւ այն զգացումը փոխանցելու, որ դուք այս առաքելության մեջ կամ ինչ որ արել եք, ճշմարտության համար եք արել։ Մեր այս շարժումը, պայքարը, մենք ասում ենք, որ այո, ծակել է մեր հայրենիքի կոնկրետ շոշափելի հատվածից բխած, որը ամբողջական Հայաստանի պատկերի մի կտորն է, բայց վերաբերում է ամբողջին, այո, այդ մասինը, բայց դրա խորքում ճշմարտության եւ ստի պայքարն է։ Սա իրականում ճշմարտության եւ ստի մասին է։ Տեսեք, այս գործընթացները ինչ կերպով են տեղի ունեցել։ 2020 թվականի նոյեմբեր 9-ից 10-ը տեղի ունեցել մթի մեջ, խավարի մեջ, այդ պայմանագիր կնքված է։ Նույնը տեղի ունեցել վերջերս ապրիլի 19-ին, նորից խավարի մեջ, մթի մեջ, եւ ընդ որում 2 օր առաջ այլ բան խոստացված այդ ժողովրդին, 2 օր հետո հանկարծակի գիշերը պայթում է, որ այսպիսի քարտեզ արձանագրությունը հրապարակվում։ Ամենավերջի տվյալը, ընդամենը 2 օր առաջ մեզանից, նորից գիշերվա խավարի մթի մեջ, նորից արձանագրություն, նորից ստորագրություն, նորից պայմանագիր կամ ինչ-որ այլ տեքստ, նորից մթի մեջ, ոչ թափանցիկ, ոչ լույսով, ոչ հրապարակային, այն ինչ որ մեզ խոստացվել է բոլոր առիթներով հրապարակում, ձեզ բոլորիդ կտեղեկացնեմ, կասեմ, կդնեմ, կվերցնեմ, կներկայացնեմ, ինչ որոշում, որ դուք կայացնեք, դա էլ կլինի։ Հիմա մենք ինչ որոշում ենք կայացրել, որ դա եղել։ Հիմա մենք այդ որոշումը կայացրել ենք, օրինակ։ Կայացրել ենք, որ պիտի միակողմանի սահմանազատում լինի, սահմանագծում լինի, որ Հայաստանի Հանրապետության օրենքներին լրիվ հակառակ ապօրինի պիտի լինի, որ միջազգային որևէ սկզբունք պիտի չհարգվի։ Մենք այդպիսի որոշում ենք կայացրել։ Մեզ հարցրել են անգամ, որ այդպիսի որոշում ենք կայացնել, թե ինչու։ Ես, որ լինելով Տավուշի թեմի առաջնորդ, ինձ մեկը հարցրած կա, չկա։ Եվ ինչ է տեղի ունեցել, այս ամբողջ գործընթացը տարել, բարդել են մեր սիրելի գյուղացիների, հերոսական գյուղացի, մարդիկ, որոնք երկիր են ազատագրել, երկիր են պահել իրենց կյանքով, սահման են պահել, հանդուրժել են այդ կրակոցների տակ դպրոց գնալ, մանկապարտեզ գնալ, այգի մշակել, Հայաստանի դարպասները պահել, այդ հերոսական մարդիկ այսօր լացում են, փողոցում են, իրենց իրավունքները փողոցում են, պաշտպանել ումից, նրանից ում քվե են տվել։ Սա է ամբողջ զավեշտը եւ սուտը, ժողովուրդ, եւ դրա համար եմ ասում, որ այս գործընթացը եւ ընդհանրապես ամեն ինչ ստով է պայմանավոր, ստով սկսել եւ ստով էլ շարունակվում է մինչեւ այսօր։ Եվ եթե մենք
չկասեցնենք այդ ստի շքերտը, չակերտավոր ասած։ Մեր կյանքի արդեն իսկ մշակույթը դարձել, իր այսպես ասած շոշափուկներով, թշնամության եւ ատելության շոշափուկներով դարձել է մեր կյանքի մշակույթը, կյանքի սկզբունքները, մխրճված հանրային կյանքի մեջ, արդեն իսկ նույնիսկ բնականացած մեր վիճակի մեջ, նույնիսկ մենք չենք էլ զգում, որ թշնամության ու ատելության ստի մեջ ենք ապրում։ Սա մարդի կարող մտածեն, ինչ ես ասում, շոշափելի բաները, բայց դա է քանդում մեզ, այդ երևույթն է քայքայում ու քանդում։ Եվ դուք, որ գիտական, բարոյական, այսինքն այդ բարձր հոգևոր տիրույթում եք գտնվում, դուք ամենաշատը կիմանաք, ամենաշատն եք զգում դա, ամենաշատը կարող եք գնահատել, ամենախորքային իմաստով գնահատել։ Օրինակ գիտության մեջ կարելի է ստել, չի կարելի, կարելի է խաչիկն ասնել, հա, քաղաքագիտության մեջ կարելի է, հասկացա, այնտեղ էլ չի կարելի, հենց ստեցիր քաղաքագիտությունը կքանդվի, քաղաքաբանություն կդառնա, համե դե խաչիկը գլխով էր անում, ինքն է քաղաքագետը, ինչ ասեմ, պարոն Գալստյանը։ Եվ իսկապես անանդուրժելի է դա, եւ մենք այն սկզբից էլ ասենք, սա շատ խորը ոչ միայն տվյալ դեպքի մասինը, որը առանցքային նշանակություն ունի մարդկանց կյանքերի վրա, իսկապես մարդկանց կյանքերն ու ճակատագիրները որոշվում, բացի որ այն մեծ պետական խնդիրն է, եւ քիչ առաջ ասում էին, սա ապագայի հարց էլ չէ, ժողովուրդ, հենց ներկայի հարցը, հենց հիմա տեղի ունեցող այդ ձևափոխվող Հայաստանի հարցն է, որը լծված է եւ լծված ստով, գործընթացնել է ստով։ Մենք քանի անգամ ասել ենք եւ ասում ենք, որ այդ սահմանազատման, սահմանագծման գործընթաց, եթե պիտի տեղի ունենա, օրինական ճանապարհով եւ ամբողջական փաթեթով պիտի տեղի ունենա։ Չի կարող մի տեղ էքսպերիմենտ լինել, փորձարարական լինել մարդկանց կյանքի հաշվին եւ տեղափոխվել հետո մի ուրիշ տեղ փորձարարական լինել։ Եվ ի վերջո, եթե այսպես կոչված հարաբերություններ են, մենք ինչ ենք ստանում դրա դիմաց, մեզ ինչ է հասնում, ողորմություն, ասում են դելա ողորմում են ձեզ ապրելու, մենք ենք ասում ավելի ճիշտ, ողորմացեք մեզ ապրելու, հա, սա է իրականությունը, եւ մենք դրա մասին ենք խոսում, այս ամբողջ շարժումը եւ պայքարը դրա մասին է, եւ ես միշտ ասում եմ ճշմարտության հաղթանակի մասին է, եւ պիտի հաղթանակի ճշմարտություն, այսքան մարդ երբ այդ ճշմարտության գիտակցությամբ գաղափարով է ապրում, այլ կերպ չի կարող լինել, հարյուրավոր բժիշկներ էին նոր հավաքված, մեր քաղաքի, մեր երկրի լավագույն մասնագետներ, հիմա այստեղ հարյուրավոր գիտնականներ, պրոֆեսորներ, դասախոսներ, եւ այսպես շարունակ, բայց այսքան ներուժ ունեցող երկիրը, ժողովուրդը ինչպես կարող է այսպես մոլորված վիճակում մնալ, մոլորված, բառից բուն իմաստ, նվաստացած, հարվածների տակ, անհանգիստ, անհանդարտ, թշնամությամբ, ատելությամբ։ Եվ ասել եմ, մեր մտածումը հաշտության օրակարգն է, հաշտություն բերել լայն իմաստով, բայց հիշեք, չկա հաշտություն առանց արդարության եւ արդարադատության, գոյություն չունի, եթե չեղավ կլինի կեղծ։ Հաշտությունը զոհաբերություն է պահանջում, ուղղակի բոլոր իմաստներով զոհաբերություն է պահանջում, ոչ թե զոհ, այլ զոհաբերություն։ Շատ եմ խնդրում մեր մամուլի եւ լրատվության ներկայացուցիչները ճիշտ մեկնաբանեն դա, այո, այսը վաղը գրելու են, Գալստանյանն ասեց, Վազգեն Գալստանյանն ասեց, հաշտությունը զոհը, պա, տեսեք զոհը ուզում, հրահարում են, որ զոհել, ինչ ասես կասեմ, ուզածը, ես էլ հիմա բարերի կոդերն եմ սկսել որոնել, թե որ բարը ասեմ, որ ասոցիացիան չանի, հետևաբար սկսել եմ Շամշադինի լեզու խոսել, որ չեն հասկանում, հիմա ինչ ասեմ, ուրեմն իսկապես զոհաբերություն է պարոն, զոհաբերություն ինքդ քեզանից դուրս գալու, վասն ընդհանրականի, եվ այսպես մեր տիրոջ օրինակն է եղել,
Այդ խաչի ճանապարհը հաշտության ճանապարհն է եղել, որը բերել է հարության, եւ հարությունը այդ վերջնական հաղթանակն է եղել ստի կեղծիկի մահվան վրա, վախերի վրա, ստրկության վրա, գերության, ստորացման, նվաստացման վրա։ Եվ մեր ճանապարհն էլ է այդպես, այլ ճանապարհ չի կարող լինել։ Առաջիկային մենք ինչպես նախ ուզում են վերստին կրկնել մեր շնորհակալությունն ու գնահատանքը հայտնել ձեզ, ձեր դրսևորման համար, ձեր աջակցության համար, ձեր հայրենատեր լինելու համար, ձեր գրասեղանի առջև եւ գրասեղանից դուրս նույնը լինելու համար, այդ շատ կարևոր հարցը դա, թե մարդը ինչպես է դասարանում եւ դասարանից դուրս, գրասեղանի առջև եւ գրասեղանից դուրս։ Գրողներին եմ միշտ ասել, որ այն ինչ որ գրում եք, նաեւ ապրեք։ Մեզ համար էլ նույնը, բոլորի համար։ Եվ այդ դրսևորումը ես ոչ միայն ասում քաղաքացիական, որը ծամծված բառը դառել, այլ հենց իսկապես մարդկային հոգևոր արտահայտության համար, ձեր կողմնորոշ դիրքորոշման համար, ավելի չէ, ոչ թե կողմնորոշման, որ ճշմարտության մասին բարձրաձայնում եք, չեք թաքցրել դա, գրվանի տակ չեք դրել, լույսը չեք փակել, այլ դրել եք հանրության դիմաց։ Եվ սա շատ կարևոր արտահայտություն է, սա նշանակում է կոտրել են բոլոր կարծրատիպերն ու վախերը, որոնք դժբախտաբար այսօր նաև մեր կրթական համակարգում առկա են։ Մարդիկ գրքից խոսում են ճշմարտության մասին, իրենց կյանքում թաքցնում են այն կամ սպանում վատագույն դեպքում։ Ես առաջկա օրերին, ինչպես ասացի, մենք մասնագիտական մեր հանրույթների հետ, համայնքների հետ, ավելի ճիշտ հանդիպումներ ենք ունենալու, շատ մեծ թվով են մարդիկ գալիս, նայում եմ այդ ներուժը, ապշելս գալիս, ասում եմ, լավ, մենք ինչու այսպիսի վիճակում ենք գտնվում, ինչու, մարդկանց զրկել են, ինչ են արել, ոչ, նպատակը սահմանված չէ մեր, մենք որպես պետություն նպատակն ու օրակարգը չենք սահմանել, թե մենք ինչ ենք ուզում, ինչպիսին ենք ուզում, մենք ընդհանրապես սպասում ենք ուրիշները մեզ ասեն, թե մենք ինչ ենք ուզում, բայց մենք երբեք չենք թելադրում, թե մենք ինչ ենք ուզում։ Այո, ուզելը մի բան է, հասնելը մի ուրիշ բան, բայց այդ ցանկանալը արդեն իսկ նոյեմբերյանում կասեն «Vouloir c'est pouvoir»։ Ցանկանալը կամ անել է, կամենալը անել է, նոյեմբերյանցիք ծափահարեցին, կամենալը անել է, այսինքն եթե կամենում ես, ուրեմն կարող ես անել, ուրիշ ձև չկա, եթե ցանկանում ես, կկարողանաս անել, եթե նպատակը սահմանել ես, կկարողանաս հասնել, անկախ նրանից, թե դա քանի ոլորապտույտ կառնի, ինչքան ջանք կպահանջի, բայց դու հստակ ունես նպատակը, ծիրը գծված է քեզ համար։ Եվ միշտ ասել եմ, որ մենք մեր ներկան պետք է գալիքից դիտենք, այնտեղի աչքով նայենք, թե մենք ինչ ներկայում ենք ապրում եւ ինչպես ենք հասնելու այդ կետը, որը մենք սահմանել ենք մեզ համար։ Եվ հետեւաբար մեր օրակարգը շատ հստակ ու նպատակը շատ հստակ դինի, որպես ամբողջություն, պետություն, բոլորի լծված լինելու այդ առաքելությունը։ Ես խափված չեմ ասել, որ ամեն մարդ նույն կարողությունն ունի, բայց ամեն մարդ կարողություն ունի, նույնը չեն, բայց կարողությունը բացակա չի։ Առաքյալները ասում, ամեն մարդ շնոր ունի, բայց շնորները տարբեր են, յուրաքանչյուրին չի տրված այսին շնորը նույնը կատարելու համար, բայց յուրաքանչյուր այդ շնորը ունի, եւ արծարծելու, ոչ միայն ունենալ, այլ նաեւ արծարծելը, շահեցնելը, գործադրելը, մեղքը հենց դա է, որ շնորը չի արծարծվում, չի գործադրվում, չի տեղափոխվում իրական դաշտ, այլ սպառվում եւ ոչնչանում։ Հետևաբար առաջկա օրերին մենք բոլոր մեր համայնքներին հանդիպելու ենք, վաղը շատ կարևոր 2-3 մեծ հանդիպում կա մեր մշակույթի գործիչների, արվեստի մշակույթի գործիչների ենք հանդիպելու, կեսօրից հետո հանդիպելու ենք մեր պահեստազորի սպայական կազմին մեծ թվով զինվորականների, առավոտյան քաղաքական դաշտի մեր կազմակերպություններ, կուսակցությունների,
Եվ հաջորդական օրերին նույն կերպով, մինչև մյուս շաբաթավերջ, որտեղ նաև մենք կհայտարարենք, որտեղ չէ, արդեն իսկ շուտով վաղը երևի կամ մյուս օր ամենաուշը կհայտարարենք, թե ինչը տեղի ունենալու և ինչպես է տեղի ունենալու և ով ինչ պարտականություն ունի անելու այդ տեղի ունեցած իրագործելու համար։ Ժողովուրդ ձև չկա, որ ճշմարտությունը պարտվի, տարբերակ չկա, ուղղակի չկա։ Հիմա ուզենք էլ չի պարտվելու, զորով պարտեցնենք էլ չի պարտվելու։ Անկեղծ եմ ասում, ինչ ուզենք անենք, ուզենք զորով ասենք, չէ գնա մի կողմ, էլի չի գնալու, հնարավորություն չկա ուղղակի։ Իսկապես այդպես է, եւ մենք հաղթելու ենք, վստահ հաղթանակ ենք ընկելու, ճշմարտությունը դուք, որ դրա կրողներն եք, ժողովուրդ։ Ես ձեզ չեմ ասի, ոչ դուք վարչապետ եք եւ դու մեկն եք, ես ինչ իմանամ, ի՞նչն եք։ Չէ, չեմ ասի այդպիսի բան, դուք անմահներն եք ուղղակի, ավելին եք, քան որևէ արժեք։ Եվ չեմ ուզում երկարել, ինձ համար էս անմահության թեման շատ կարևոր թեմա է։ Միշտ ասում եմ, մենք մահը մեզ ընտրում է, բայց մենք անմահությունն ենք ընտրելու։ Մեր ընտրությունը անմահությունն է, մահը չի։ Երկու րոպե ընդամենը կյանքի և մահվան բաժանարարքից կամ մի րոպե կամ ավելի քիչ, և այդտեղ է տեղավորված ամբողջ ճշմարտությունը, այդ արանքում։ Բայց մինչ այդ մենք ինչն ենք ընտրել կյանքում, սխրանքը, անմահությունը, թե մահը և պարտությունը, այսպես կամ վախը, վախերը։ Սա մեր բոլորի մտքի և առանցքի մասն է, և մենք կանգնացենք որտեղ, անմահների հիշատակի առջև։ Սա հենց այն է, ինչի մասին մենք խոսում ենք, պատիվ և հայրենիք։ Մենք այս երկու արժեքն ունենք ստանալու կյանքը, ուրիշ արժեք չունենք։ Եթե մենք անպատիվ ու անհայրենիք ենք, այդպես էլ մեկնեցինք, մենք ուղղակի նզոված մարդիկ ենք։ Ես չեմ ուզում այդպես գնալ այս կյանքից, ուզում եմ, որ մեծ օրհնությամբ գնամ, և ուզում եմ, որ ամեն մարդ այդպես զգա, ոչ մեկ գլուխը չդնելուց, չմտածի, որ ինքը ինչ պատասխանա տալու, թե երկնքի առջև, թե այդ երկնքում գտնվող մեր ընկերների առջև։ Այսպես է, մեր կյանքը պետք է փոխվի ամբողջությամբ, գլխի վայր և մեր թախանձագին ուրախության կյանքը պետք է վերականգնվի, վստահաբար պետք է վերականգնվի, Աստված օրհնի բոլորիդ։ Հիմա գնում ենք Սուրբ Աննա, ասում է Վահեն, ասում է, որ հայտարար, ինքը չի ուզում հայտարար, ինձ ասում է, իմ ձայնը լավն է, չէ՞ ոնց է։